Քանդումը կատարվել է պայթեցման եղանակով։ Քաղաքապետարանը պայթեցման եղանակի հետ բացարձակապես ոչ մի կապ չի ունեցել։ Քաղաքապետարանը մեզ թույլատրություն է տվել շենքի այդ ընդհանուր շենքի այդ հատվածը քանդելու համար։ Մենք որպես պայմանագիր ենք ընկել շինարարների հետ, որպեսզի այդ կատարեն քանդման աշխատանքները, հետո կառուցապատման աշխատանքները։ Շինարարները մասնակիտորեն նպատակահարմար են գտել, որ այդ շենքի քանդման ամենանպատակահարմար տարբերակը պայթեցման քանդման եղանակն է։ Պայմանագիր ենք ընկել կազմակերպության հետ, որը լրիվ ունի իրավունքներ նման աշխատանքներ մայրաքաղաք Երևանում կատարելու համար և բավականին մասնագիտացված կազմակերպությունը։ Պետ կազմակերպությունը տեղեկացրել է արդակարգ իրավիճակների նախարարությանը, որ Երևան քաղաքի այսինչ ասելով նախատեսվում է կատարել պայթեցման աշխատանք, տվել են արտակարգ իրավիճակների նախարարությունը, տվել է իր համաձայնությունը։ Համաձայնությունից հետո այդ կազմակերպությունը սկսել է նախապատրաստական աշխատանքները պայթեցման եղանակով այդ շենքի մասնաշենքը քանդելու համար։ Իսկ շենքը վթարային վիճակում էր գտնվում։ Վթարային վիճակում, որ ասել վթարային վիճակում չէր, ես կասեի անմխիթար վիճակում էր գտնվում, որովհետև մոտավորապես 30-40 թվականների շենք էր, փայտյա այդ բաներով և այլը, և իր կառուցվածքով ու նպատակահարմարությամբ շենքը միայն նախատեսված եղել այդ թվականի տպարանների համար և օգտագործել ուրիշ նպատակով այսօր շատ անիմաստ և շատ դժվար կլներ։ Ուղղակի մենք նկատի ունենալով, որ բոլոր դեպքերում շենքը 35-40 թվականի շենք է և Երևան Երևանի բնակիչների քաղաքացիների հիշողության մեջ կա որպես տպարանի առաջի շենք, մենք որոշեցինք չքանդել ամբողջ տպարանի շենքը և այդ հիշողությունը պահպանել Երևանի համար։ Եվ թողեցին երկու թևերը, որոնք հիմնական քաղաքապետարանը հիմնական փողոցների վրա է դնելու, քանդվել է այդ երկու շենքերի դեպի բակ ընկած տարածքը, շենքը, իսկ Հանրապետության փողոցի վրա և մյուս փողոցի վրա մնացած 40 մետր երկարությամբ շենքերը մնացել է։ Եվ այս շենքերը, որպեսզի համանչուն լինեն մնացած կորքի շինությունների հետ, մենք անում ենք ընդամենը 5 հարկանի։ Այսօր դուք չեք կարա ցույց տալ քաղաքի կենտրոնում շենք, որը լինի նոր կառուցված ու 5 հարկանի շենք։ Մենք չենք ուզեցել աղավաղել քաղաքի դեմքն ու իր բանը։ Ներս ընկած մասում մի քիչ ավելի ժամանակակից տեսքով մենք կառուցում ենք 9 հարկանի շենք, ելի ոչ 24 հարկանի շենք։ Սա ծառայելու է, ուզում ենք նպատակ ունենալ բարձրակարգ հյուրանոց Երևանի հյուրերին սպասարկելու համար։ Եվ ստեղ դու մի հատ առանձնահատկություն էլ, մի հատ բան էլ ասեմ, ամբողջ տարածքը, մեր տարածքը, դա 6000 քառակուսի մետր է։ 6000 քառակուսի մետրից մենք օգտագործում ենք ընդամենը 2000-ը, 4000-ը թողում ենք ազատ տարածություն շնչելու, արտաշնչելու, կանաչի և այլի համար։ Ոչ թե դեղ ասենք կան այսօր Երևան քաղաքի կենտրոնում, որ մի քառակուսի մետրի վրա ավել դա ընդհանրապես մտնում են փողոց, մենք ընդհանրապես 30% ենք, մնացածը թողում ենք կանաչապատման, ուզում ենք ինչ-որ մի հատ անգյուն ունենալ մեր կարծիքով, որը քաղաքիդ վնաս չի տա, այլ օգուտ կտա։ Ուղղակի այդ պայթեցման ժամանակ եղել է մի փոքր թուրիմացություն, փոշու քանակը մի քիչ բարձր եղել, մեծ եղել, որ աննախատեսել էր, 5 շենք եղել, ոչ թե ասենք բետոնով, այլ այդ ավազով, բանով, փոշին շատ եղել, որի համար եթե հնարավոր ձեր լրատվամիջոցներով ես իմ ներողություն եմ խնդրում այդ շրջապատի բնակչությունից։ Բայց բնակչությունը իրազեկվել է դուրտեղ։ Բնակչության արդակակ իրավիճակների վիճակը բոլոր կազմակերպություններին, բոլոր բնակիչներին իրազերկել է, այնտեղ ներկա են եղել ոստիկանությունը, ներկա եղել ճանապարհային ոստիկանությունը, տարահանել են բոլոր մեքենաներին և այլը, և այլը, փակել են փողոցները, դա այդ իրականություն է։ Իսկ երբ ֆայնս է նախատեսվում նոր շինության կառուցումը։ Արդեն սկսել ենք, որ քանդել ենք, պետք է սարքենք։ Երբ է նախատեսվում ավարտին հասցնել։ Ինձ թվում է 2 տարուց հետո ձեզ կհրավիրենք բացմանը։